Բարև ձեզ, եթերում Boxing Time-ն է։ Ես այսօր Օլիմպավանում եմ, որտեղ ինչպես միշտ մարզական Երուսեր է։ Այն չի հանդարտվում նույնիսկ տոնական օրերին։ Այստեղ իրենց մարզումներն են անցկացնում բռնցքամարտի Հայաստանի կանանց հավաքականի անդամները, որոնք նախապատրաստում են Հնդկաստանում կայանալիք աշխարհի առաջնությանը։ Նախ գնանք շնորհավորենք մեր աղջիկներին, ապա կներկայացնեմ, թե ինչ է սպասվում մեզ այսօր։ Բարև ձեզ, սիրելի մարզուհիներ, ձեր մարտի 8-ը տոնական գարնանային միամսնյակը շնորհավոր։ Это вам. Երեխեք ջան, ձեզ չեմպիոնական նվաճումներ եմ մաղթում, նաև աշխարհի առաջնությունում, տաստված, որ աշխարհի առաջնությունում էլ պատվոհարթակին ծաղկեփունջ ստանայք, պատվոհարթակին ծաղկեփունջ են ստանում այն դեպքում, երբ մրցանակային տեղ են գրավում։ Ձեզ ամենայն բարիք, նորանոր հաղթանակներ, ես վստահ եմ դուք արդարացնելու եք բոլորի սպասելիքները։ Արդեն ասացի, որ մեր աղջիկները նախապատրաստվում են աշխարհի առաջնության, այսօր կիմանան, թե ինչպես է ընթանում նախապատրաստական փուլը։ Ես նույնիսկ կմարզվեմ մեր աղջիկների հետ, խաղանք նաև տարբեր խաղեր, կփորձենք հասկանալ, թե ինչպես է մեր աղջիկների մարզական գիտելիքները։ Կանդրադառնանք նաև տղամարդկանց բռնցքամարտին, բայց այդ մասին աղջիկներին այս պահին չեմ ասի, նրանք միգուցե խանդով վերաբերվեն։ Եվ այսպես սկսենք ամենակարևորից, մարտի 15-ից 27-ը Հնդկաստանի մայրաքաղաք Դելհիում կկայանա բռնցքամարտի կանանց աշխարհի առաջնությունը։ Հայաստանն այդ կարևորագույն ստուգատեսին կմասնակցի 6 մարզիկով, իսկ թե ովքեր են ներկայացնելու մեր երկիրը, առաջարկում եմ դիտել։ Գայանետեր Բարսեղյան, 48 կիլոգրամ քաշային կարգ, Երևան, պատանիների Եվրոպայի առաջնության մրցանակակիր։ Անուշ Գրիգորյան, 50 կիլոգրամ քաշային կարգ, երիտասարդների աշխարհի չեմպիոն։ Եկատերինա Սիչևա, 54 կիլոգրամ քաշային կարգ, Երևան, Եվրոպայի առաջնության բրոնզե մեդալակիր։ Էլիդա Քոչարյան, 60 կիլոգրամ քաշային կարգ, երիտասարդների Եվրոպայի առաջնության արծաթե մեդալակիր։ Սոնա Հարությունյան, 63 կիլոգրամ քաշային կարգ, Արմավիր, մեծահասակների Եվրոպայի առաջնության բրոնզե մեդալակիր։ Անի Հովսեփյան, 70 կիլոգրամ քաշային կարգ, Արմավիր, Եվրոպայի մեծահասակների առաջնության չեմպիոն։ Այժմ իմ կողքին բռնցքամարտի Հայաստանի Ֆեդերացիայի առաջին փոխնախագահ Սամվել Գասպարյանն է։ Պարոն Գասպարյան, բռնցքամարտի Հայաստանի Ֆեդերացիան ինչ խնդիր է դրել կանանց Հայաստանի հավաքականի առջև աշխարհի առաջնությունում։ Հովհաննես Հովսեփյանը, մեր ֆեդերացիայի նախագահն, ամեն ինչ արել է, որ բռնցքամարտիկները իրենց լավ զգան ռինգում, ռինգից դուրս, հանգստում, իսկ հիմա դրված է մի առաջադրանք, որ պետք է անպայման մեդալներ բերենք աշխարհի առաջնությունից։ Եվրոպայից մենք բերեցինք մեդալ ոսկի, իսկ հիմա արդեն առաջադրանքը այն է, որ անպայման աշխարհից պետք է բերենք, չգիտեմ ինչ գույն կլինի դա, ամենադրիս թվում է բոլոր գույներն են կարանք բերենք։ Իրար հնարավորություն կրեք, առաջանրը մի խտեք խաղեք, չէ ընդունի է դարված դերսան, պաշտպանվի, պադրաս։ Այժմ իմ կողքին կանանց բռնցքամարտի Հայաստանի հավաքականի գլխավոր մարզիչ Ռաֆայել Մելաբյանն է։ Նա 84 տարեկան է, բայց նույնիսկ այս տարիքում երիտասարդական ավյունով աշխատում է աղջիկների հետ։ Պարոն Մելաբյան, ընդամենը հաշված օրեր են մնացել աշխարհի առաջնության մեկնարկին, ինչ խնդիր է դրված մեր հավաքականի առջև, ինչպիսի տրամադրությամբ ենք մեկնելու Հնդկաստան։ Հնդկաստան մեկնում ենք իհարկե լավ տրամադրությամբ, դուք էլ այսօր ներկա եղաք մարզումներին եւ տեսակ իրոք աղջիկները տրամադրված են լավ մասնակցելու, որտեղ սա մի նախապատրաստական փուլ է օլիմպիական խաղերից առաջ անցկացվող ռետինգային մրցմանը, որը այդ եվրոպական խաղերն են, դա տալու է օլիմպիական ռետինգ,
իսկ աշխարհի չեմպիոնատին հաջող լավ մասնակցելը դա արդեն ապացուցել է, որ կարող եք եվրոպական խաղերին լավ մասնակցել։ Պարոն Մերաբյան, մրցավայրը մեկնելու 6 բռնցքամարտիկ, որքանով են ունակ այդ 6 բռնցքամարտիկները մեդալ նվաճելու։ Ճիշտ ասած, յուրաքանչյուրը կարող է մեդալ նվաճել, բայց դա կախված է մի քիչ վիճակահանությունից, բայց մենք ունենք 4 բռնցքամարտիկներ, որոնք իրոք իրենց թե փորձով, թե իրենց ցույց տված արդյունքներով մեծ հնարավորություն են անպայման մեդալ շահել։ Ուրեմն ես կարող եմ նշել, որ ֆեդերացիան ամեն հնարավորությունը ստեղծել է լավ նախապատրաստվելու համար։ Նույնիսկ դուք տեսնում եք, մենք մեծերին նույնիսկ միացրել ենք երիտասարդների հավաքականը, որը պատրաստում է Երևանում անցկացվող Եվրոպայի առաջնությանը։ Դրա համար ես շատ շնորհակալություն եմ հայտնում ֆեդերացիայից, որտեղ ամեն ինչով օգնել է, որպեսզի մենք լավ նախապատրաստվենք աշխարհի չեմպիոնատին։ Այժմ ժամանակն է անցնել խոստացված մարզման, իհարկե հասկանալի պատճառներով ես ամբողջ ծանրաբեռնվածությամբ չեմ մարզվի, բայց նաև խոստանում եմ գլուխ չպահել։ Գոյություն ունի շախ բռնցքամարտ խաղ։ Մարզիկները եւ մենամարտում են եւ միաժամանակ շախմատ խաղում։ Այսօր ես կանանց բռնցքամարտի հավաքականի հետ մի փոքր փոփոխված կանոններով կփորձեմ շախմատ խաղալ։ Իրենք խաղան թիմով, ես մենակ։ Եթե ես հաղթեմ, ապա Անի Հովսեփյանը հարցազրույց կանի բռնցքամարտի հավաքականի անդամներից մեկի հետ։ Եթե ես պարտվեմ, ապա հակառակը, ես կմենամարտեմ Անի Հովսեփյանի հետ։ Պետք է նշեմ, որ ունենք ընդամենը 4 րոպե ժամանակ։ Դուք պարտվեցիք, ձեր ժամանակն արդեն ընկել է։ Նայեք, չեմ խափում, հանուն ճշմարտության ասեմ, որ ինչպես բռնցքամարտիկները ինչպես են բռնցքամարտիկները ցանկանում ինձ խաբել։ Ես առաջին հարցազրույցս կանցկացնեմ Էլիդա Քոչարյանի հետ։ Բարև ձեզ, Էլիդա։ Կխնդրեի նշեիք, թե ինչ վիճակում եք գտնում, հա, մարզական ինչ վիճակ է ձեզ մոտ այս պահին, նախամրցումային։ Մրցումներին մնացել է արդեն մի քանի օր, համարյա 6 օրից սկսվում է աշխարհի առաջնությունը, շատ լավ վիճակում եմ, շատ լավ եմ զգում ու հուսամ ամեն ինչ լավ է ստացվելու, մեդալը վերադառնալու ենք այդ քոյդ միասին։ Ուզում եմ իմ կողմից նաև հաջողություն մաղթել մեր կանանց հավաքականին եւ միայն մաղթել մեդալաշատ աշխարհի առաջնություն։ Մրցաշրջան 2022-ում հայկական բռնցքամարտը աննախադեպ հաջողություն արձանագրեց։ Մենք ունեցանք Եվրոպայի չեմպիոն հանձինս Անի Հովսեփյանի։ Այժմ նա իմ կողքին է։ Անի, 2022-ի հաջողությունը տպավորիչ էր, բայց մենք քեզնից սպասում ենք նաև չեմպիոնական նվաճում առաջիկա աշխարհի առաջնությունում։ Դու ինչպես ես տրամադրված։ Իհարկե, կնշեմ, որ Եվրոպայի չեմպիոնությունը ինձ համար մի նոր թևեր, հա, տվեց բռնցքամարտում, այսինքն նոր շունչ հաղորդեց իմ կատարած գործին ու իհարկե Եվրոպայի չեմպիոնությունը միանշանակ գնալու է այն օգտին, որ ես աշխարհի առաջնությունում պայքարեմ մեդալների համար։
Ինչ խնդիրների վրա ես աշխատել Եվրոպայի առաջնությունից հետո, թեպետ դու հաղթեցիր, բայց սովորաբար նույնիսկ հաղթանակի ընթացքում են խնդիրներ լինում։ Ինչի վրա ես աշխատել, որպեսզի աշխարհի առաջնությունում հաղթանակը ավելի մոտ դառնաս։ Այո, իհարկե, մարզիկները միշտ շտկելու ինչ-որ բան են ունենում, անգամ երբ չեմպիոն են դառնում, հիմնական շեշտը դրել եմ տեխնիկա-տակտիկայի վրա, բացի ֆիզիկական, հա, ծանր հարված հասցնելու փոխարեն, նաև աշխատել ավելի քիչ հարվածներ ստանալ ու նաև ավելի շատ գեղեցիկ տեխնիկայով հաղթել։ Եվ նաև մի փոքր կոմերցիոն հարց, աշխարհի առաջնությունում, եթե չեմ սխալվում, $100,000 մրցանակային ֆոնդ հենց առաջին մրցանակակրին, հաղթանակի դեպքում ինչ կանես, ինչով, ինչպես կծախսես $100,000-ը։ Երևի առաջին անգամ, որ մտածել եմ դրա մասին, այդ միտքը եկել է իմ գլխում, ինձ մտնում է երևի բիզնես, հա, ինչ որ սպորտային բիզնես։ Ինչ կես $100,000 աշխարհի չեմպիոնական ոսկի, նաև լավ բիզնես եմ բախտում։ Իմ կողքին Եկատերինա Սիչյանն է։ Նրան այդպես մարզիչն է կոչում, ասում է արդեն հայ է դարձել։ Կատյա, բարև, ո՞նց ես։ Լավ է։ Как дела? У меня говорю, лава. Какие цели у тебя в чемпионате мира? По-армянски не так все очень хорошо понимаю. Ну, конечно же, хочется золотую медаль. Только за золотом еду туда. А там уж как получится. Вот, хочется порадовать тренера и саму себя, и сборную Армении. Вот. Я туда еду только за медалью. А там уже посмотрим. Максимум это золото, минимум это серебро. Ну, бронза, наверное, так. Сона Кимаин Пайкара и Шахматум Магум Инсет, ну и низ Хорсуме и Хапель. Марзича Кичараш Нашумер, Бронз Камартнель, Шахмата и Хага, и Синкен Петкен Матацель. Дуинка Тинч Песес Карсум. А еще Тиште, Ханева, Бронз Камарта, Манават Меца Хасак Нерина, Хейлаци Петкен Вармез Бунгу, Варписи Каравана, Скетен Хакараготи, Тук Кормелев, Нуля, Вочми Харват, Кес Чарасни, Ханева, Ефор, Дучес Тесну, Այդ ժամանակ մղվում է պայքար ու դա շատ վնաս է, կարծում եմ, որ դա շատ ճիշտ է։ Առաջի աշխարհի առաջնությունն է լինելու մեծահասակների պայքարում, ինչ նպատակներով ես մեկնելու մրցավայր։ Մեկնում շատ բարձր ոգևորությամբ, որ կարող եմ շատ լավ մասնակցել, քանի որ մեծերի Եվրոպայի մեդալը ինձ շատ ինքնավստահություն ներշնչեց, որ ես գիտեմ, որ ես կարող եմ ու ես կապացուցեմ, որ ես կարող եմ։ Շնորհակալություն։ Դե ինչ, աղջիկների հետ մարզում այսօրվա ավարտվեց, բայց մեր հաղորդումն այսքանով չի սահմանափակվում։ Հայաստանի ֆիզիկական կուլտուրա և սպորտի պետական ինստիտուտի ռինգում կրտսեր ու ավակ տարիքի պատանի բռնցքամարտիկներն են։ Մրցաշարն այս անգամ նվիրված է ինստիտուտի վաստակաշատ դասախոսներին։ Բաց մրցաշարին մասնակցում է ռեկորդային թվով 234 բռնցքամարտիկ։ Երևանի գրեթե բոլոր մարզադպրոցներից ու Հայաստանի մարզերից եկել էին չեմպիոնի կոչման արժանանալու համար։ Մասնակիցների թվում կային ինչպես Հայաստանի առաջնության բազմակի հաղթողներ, այնպես Եվրոպայի առաջնության հաղթողներ ու մրցանակակիրներ։ Բռնցքամարտի բաց առաջնությանը մասնակցում էր նաև երիտասարդ Սամվել Սիրամարգյանը, նա Հայաստանի բռնցքամարտի պատմության մեջ առաջին մարզիկն է, որը Եվրոպայի չեմպիոն է դարձել Թուրքիայում։ Նա հաղթող դարձավ նաև այս մրցաշարում։ Այս տարի ունեմ նպատակ երկրորդ անգամ հաղթել Եվրոպան։ Քրտնաջան պետք է պարապել և հասնել հաջողություն։ Մրցաշարի կազմակերպիչ Արթուր Մելքումյանը մեծ է զրույցում նշեց, որ մրցաշարի նպատակը ոչ միայն մարզական ակումբի կյանքի կոչումն է, այլև Հայաստանում բռնցքամարտի մասսայականացումն ու զարգացումը։ Այս մրցաշարը ապահովում է բռնցքամարտիկների համար մրցակցային փորձ։ Բռնցքամարտիկներ կան, մի շարք բռնցքամարտիկներ 4 մենամարտի արդյունքում նոր դառնում են հաղթող։ Հայաստանի առաջնությունների ժամանակ առավելագույն մենամարտերը լինում է 4-5 մենամարտ։ Ոչ մի բանով չի զիջում այս մրցումները։ Այս մրցաշարը նաև լավ հնարավորություն է մեծ մրցաշարերից առաջ ուժերը փորձարկելու։